Հայկական բարեգործական ընդհանուր միության անդամներն այսօր հյուրընկալել էին ազգային ժողովում։ Տարբեր երկրներից ժամանած միության 300 անդամները Երևան են ժամանել միության 88-րդ ժողովի առիթով։ Նրանց այսօր ողջունել է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը։ 3 միլիոն հայրենի են Հայաստանի 7 միլիոն ցյուրը։ Պատրաստում են ձեր յուրաքանչյուրի այցելությունը Հայաստան մեզ ոգևորում է։ Երկրի տնտեսական ու քաղաքական խնդիրները բարեգործական միության անդամների համար կարևոր են։ Դրանք կանխորոշելու են նրանց ապագա ծրագրերը։ Միությունը Հայաստանում իրականացրել է կրթական, առողջապահական, մշակութային, եկեղեցաշինական, երիտասարդական լայնամասշտաբ ծրագրեր։ Գիտեք, միությունը 1906-ին հիմնված է եւ նույնիսկ առաջին անկախության դարերին սկսյալ շատ բաներ ունեցել։ Բայց մեր վերաթարցը հոս եղավ երկրաշարժի հետ, եւ երկրաշարժի կանք օգնելու եւ անոր հետ մեկտեղ մանավանդ անկախության են վերջ դեսագաբոր ձրակիրներին։ Հատկապես կարելի է հիշել ամերիկյան համալսարանը։ Ամերիկյան համալսարանը մեր կարևոր հաստատությունները մեկն է, որ մեր միության հովանի դագևոր ստեղծվեցավ և դագավիկը կործ է։ Գրծության մասին խոսելով մեր երկրորդ մեծ ձրակիրը գրթական մազի մեջ հավանաբար հայական վիրչուալ համալսարանն է։ Հայաստանը չգրնալար եթե սպյուրկը չլա, և սպյուրկը չգրնալար եթե Հայաստանը չլա։ Այս համոզմունքն ունեն միության բոլոր անդամները։ Ազգային ժողովայցը միության անդամների համար կարևոր իրադարձություն է, որը հավերժացնում են լուսանկարվելով ազգային ժողովի բակում։ Աննա Ղավալյան, Վահե Սարգսյան, Armnews TV։